Բարևձ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակի ելույթը Western Armenia շաբաթաթերթին 35-րդ համանդյուս եկավ Արցախ Բաքվի ներխուժմանը մասնակցան Թուրքիա պատրաստություն հնցած ահաբեկիչներ Փոլ Անտոնոպոլոս։ Հայկական Նախիջևան փառատոնի շրջանակում Բաքու մեդիերգրին քարտեզը հնարած անուններավան ներկայացրավ Amnesty International-ը COP29-ին ընդառաջ Բաքվինանա երաշխիք Ուզում Արամ Խաչատրյանը Ուրուգվայ Սոլիս թատրոնում կոմպոզիտորին 120-ամյակի նվիրված կոնցերտ աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Հուլիսի 5-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հուսահակյանի ելույթն է իլալ։ Ինքը անդրադարձալ շփտվա կարևոր իրադարձություններին։ Ուրան խոսքում անդրադարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգենիզիա Մարկոսյանի ելույթին, շտեղ նախագահը հիշեցրել է Էմինտեռնվա գենետիկ ռեսուրսներ ու ավանդական գիտելիքների նվիրված ՄԱԿ-ին ժողովներում իրանց ելույթների մասին վերին վաղթը հերթական դնում իրանք աշխարհի ուշադրությանն հրավիրել ցեղասպանության իրա։ Նախագահը հայտնելով վերես տարի եւս պատրաստ ներկանը ՄԱԿ-ում կանալիք երկու ժողովներին հայտնել Արևմտյան Հայաստանը Հանրապետության դիրքորոշումը։ Տրանից հետո խոսնակ անդրադարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանի ելույթին։ Վերջինս հայտնել է, թե ինչ գործեր պիտի արվին գենետիկ ռեսուրսների ու ավանդական գիտելիքների հետ կապված պայմանագրի վերաբերյալ։ Ինքը մասնավորապես նշել է, ՄԱԿ-ի մանրամասն գործընկրալու պայմանագրի ամեն մի հոդվածին երան հանցուկ կարինք վերականգնենք մեր իրավունքներն ու մեր գենետիկ ռեսուրսների ու ավանդական գիտելիքների նկատմամբ։ Խոսնակ ուրան ելույթը նշել է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը Եվս տեղեկացրել է ազգային ժողովի նախագահությունը ՕՆԵ Յուրան դիրքորոշումը վերոնշյալ պայմանագրի մասին։ Վերի մասի մանրամասը ներկայացնան հետագա նիստերին վախտը։ Western Armenia շաբաթաթերթին 35-րդ համանդյուս եկավ Թայզա համարին շապիկին լուսանկարը նվիրված է Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձին։ Սրա առիթը Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը սաղին հրավիրած այլել Zoom հանդիպման շտեղ բանախոսը նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն է իլել։ Շաբաթաթերթում ներկայացված Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանի ու Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթներ։ Western Armenia շաբաթաթերթին 35-րդ համարում կարիք ցանոթանանք Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի ու կառավարության հերթական նիստերին, կառավարության խոսնակի ելույթին, ազգային հերոս Լեոնիդաս Գալդյանի կյանքի պատմությանը, պատմական հարուստ ու փառավոր անցյալ ունեցող Գետաշենի մասին, ինչպես մշակութային ու հասարակական ուրիշ թեմաների։ Շաբաթաթերթին հայերեն ու անգլերեն, ֆրանսերեն, թուրքերեն տարբերակներ PDF ձևաչափով կան նաև Western Armenia TV-ի կայքերում։ Թուրքիայի, Պակիստանի ու Բաքվի ղեկավարներն հանդիպալն Աստանա Շանհայի համագործակցության կազմակերպության շրջանակում։ Սրա մասին սոցիալական ցանցերում գիրել է Greek City Times Bureau-ի ղեկավար Փոլ Անտոնոպոլոսը։ Էրդողանը ասել է, որ իրենց հանդիպումը տեղի է ունենում այն վաղտը, հիբը տարածաշրջանում մոլեգնումն պատերազմներն, հակամարտությունն ու լարվածությունը, ու որ իրենց երակոմ հանդիպումը միաժամանակ նպաստավոր է անդրադառնալու տարածաշրջանային ու համապարփակ խաղաղությանը։ Ըստ Անտոնոպոլոսի զավեշտն ԵՆԱՎ Պակիստանը աշխարհի ահաբեկչական մայրաքաղաքն է։ Մինչդեռ վերջին տարիներին Թուրքիա պատրաստություն հնցած Սիրիայի տերրորիստներին Ղարկվան Արցախ ծառայելի որպես թնդանոթի մս Բաքվի ներխուժման հետի պատմականորեն հայկական Արցախ։ Այս վերջին շրջանում Բաքու նպատակային արշավը սկսել արևելյան Հայաստանը սուվերեն տարածքի դեմ ու մխելա մշակութային միջոցառումներով փորձում է լեգիտիմացնել տարածքային նկատումները հայկական մշակութային ժառանգության յուրացման գործընթացին, թեզը ուղղություն է տալ թիրախավորելա ոչ նյութական ժառանգությունը։ Ստի միջոցառումները մինը օրերս հայկական Նախիջևան անցկացված ազգագրական փառատոն համագումարն է իրալ վերը կրալա վերադարձ դիտա արևմտյան Ադրբեջան խորագիրը։ Կազմակերպիչների խոսքը միջոցառման հիմնական նպատակն այլ աջակցել երկրի նախագահ պարոն Իլհամ Ալիևի քաղաքականությանը վերականգնելու իրանց հայրենիքից հեռացած քաղաքացիների պատմական իրավունքն է։ Փառատոնի շրջանակում ներկայացված տարբեր լուսանկարներով ու դեկորատիվ արվեստի առարկաներով ներկայացվել արևելյան Հայաստանի քարտեզը քաղաքների ու գյուղերի հնարած անունները։ Հայկական խոհանոցային ամենատարբեր ուտելիքն է Իրևանյան կուխնյա, անվան տակ նկատի ունենալա ոչ թե արևելյան Հայաստանը, այլ բնականաբար Բաքուն։ Հիշեցնենք, որ նման օրիշ մի միջոցառում էլ անցկացվել 2023 թվականի նոյեմբերին կրելավ նույն խորագիրը։
Amnesty International-ը նոյեմբերին Բաքու տեղի ունենալի COP29-ին ընդառաջ հայտարարություն է տարածալու հորդորալավ ընդունող երկրի ու ՄԱԿ-ի հետ կնքվելի քուշագիրը պարոնակ է երաշխիքներ վերմարտուց սաղ իրավունքներն պաշտպանված ու հարգվածինին համիջոցառումների անցկացման տարածքում համել իրան սահմանային դույս։ Դրանք ներառումը խոսքի ազատության ու խաղաղ հավաքների իրավունքը։ Սա հատկապես կարևոր է, որովհետև Բաքվա իշխանությունն պարբերաբար խստացնում են գրաքննությունը ու վերջերս ուժեղացրել են այլախոհության նկատմամբ ճնշումն են կալանավորելով լրագրողների, իրավապաշտպանների ու կլիմայի իրավունքների պաշտպանության ակտիվիստների, ասվում է հայտարարության մեջ։ Կազմակերպությունը հորդորում է ազատ արձակել Բաքու իշխանությունների կողմից անարդարացիորեն կալանավորված սաղ անձանց, հայտարարության մեջ ասվում է վերհաշվի առնելով այն իրողությունը, որ Բաքվի կառավարության կողմից իրականացված մարդու իրավունքների աղաղակող խախտումներ կենսական նշանակություն ունին ու կնքված հյուրընկալվող երկրի համաձայնագիրը հրապարակվել պիտի ստորագրումից անմիջապես հետո, որպեսզի հնարավոր լինի ուսումնասիրել ու գնահատել թահիչ քանավ պաշտպանված COP29-ին հանրային տարածքը։ Ուրուգվայա ամենահայտնի համերգասրահում սոլիս թատրոնը աշխարհահռչակ հայ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի 120-ամյակի նվիրված կոնցերտ է իրալ։ Սրա մասին հայտնում են Արամ Խաչատրյանի տուն-թանգարանան։ Սոլիս թատրոնում ներկայացվել է Արամ Խաչատրյանին 1957 թվականին Ուրուգվայի քեցած այցի լուսանկարների ցուցահանդես։ Ներկայացվել Արամ Խաչատրյանին հայտնի դաշնամուրային կոնցերտը երեկոյն վաղտը Մոնտեվիդեոյին ֆիլհարմոնիկ նվագախմբի կատարմամբ հնչալ նաև Արամ Խաչատրյանի հայտնի օրի ստեղծագործությունը էթվում դիմակահանդեսին վալսը Զանգեզուրի քայլերքը Գայանե բալետան հատվածներ եւ օրիշն է։ Արևմտյան Հայաստանի ազգային տելևիզիան հավատարի մնալով իրան սկզբունքներին հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզա մոտեցումները։ Հունց արդեն գիտում ենք, մեր տելևիզիան ինքնագովազդ դավ չի զբաղվում։ Իրա միջոցով հերարձակում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը ներկայն ու ապագայն վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեմաներ։ Մունքթափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովի ու այլ կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր տելևիզիոն հնարավորություն ավելին ընդլայնվում ու պնդանում։ Մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել, շնորհակալություն շատրության հետ, պնդկացիք։